Indus Prime Residence. Jerevani Nordkentrona. Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, ինձ հետաքրքիր է, թե ինչպես է տեղի ունեցել ընտրությունը, որովհետև պարոն Մանուկյանը, Սասուն Միքայելյանը, եթե չեմ սխալվում, ազգականն է, և արդյոք դա որոշիչ դեր կատարել է ընտրության հարցում, եթե կարող եք այդ հարցին պատասխանեք, և ապաքաղաքական անկախ մարմին պետք է լինի հանձնաժողովը, պարոն Մանուկյան բավականին քաղաքականացված է, իր պարոն Մեսրոպյանը բավականին քաղաքականացված է, միայն իր Facebook-յան էջ է ուսումնասիրությունները բավական են նման եզրանքման գալու համար, արդյոք սա ձեր կարծիքով չի խանգարի իր աշխատանքային գործունեությանը անկախ մարմնի նախագահի պաշտոնում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մեսրոպյանը մինչ այս քաղաքական էր, հիմա ապաքաղաքական է, կուսակցական գործունեությունը սառեցված է, և ես նշեցի, որ պարոն Մեսրոպյանը բավական երկար ժամանակ այս ոլորտում աշխատել է, իր 2000 թվականից մինչև այսօր ամբողջ գործունեության մեջ միայն մի քանի ամիսն է, որ զբաղեցրել է Կոտայքի մարզպետի պաշտոնը, որը կարող ենք ասել այս ոլորտի հետ առնչություն չունի, մնացած բոլոր զբաղեցրած պաշտոնները նաև կրթությունը այս ոլորտին են վերաբերում, նաև եղել է այս հանձնաժողովի անդամ, և վերջին 3 տարիներին, երբ որ ես նշանակվել եմ նախարար, ես եմ խնդրել պարոն Մեսրոպյանին գա և մեզ հետ միասին աշխատի հաշվարկային կենտրոնում, հաշվի առնելով իր մասնագիտական փորձը, գիտելիքները, և այս տարիներին նաև հաշվարկային կենտրոնում աշխատելու ընթացքում գրեթե միշտ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստերին, քննարկումներին պարոն Մեսրոպյանը անձամբ մասնակցել է, այսինքն իր համար այս ոլորտը, այս աշխատանքը քաջածանոթ է, և ես նաև հետևյալը կարող եմ ասել, պարոն Մեսրոպյանի հետ էլ այդ մասին խոսել եմ, որ այն հարցերը, որոնք պարոն Մեսրոպյանը որպես հաշվարկային կենտրոնի տնօրեն պարբերաբար արդարացիորեն բարձրացրել է և դրանց որոշ լուծումներ է առաջարկել, նաև հիմա ձեր ընտրությամբ լավ հնարավորություն կլինի, արդեն ինքը որպես հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի կարգավիճակում նաև այդ խնդիրներին լուծում տա։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Սանոսյան, ձեր արձագանքի ժամանակ խնդրում եմ անդրադառնալ առաջին հարցիս, Սասուն Միքայելյանի դերակատարությանը։ Եվ դուք ասում եք, քաղաքական ա եղել, հիմա ապաքաղաքական ա եղել, հետո էլի քաղաքական կարող է լինել։ Այո, փաստացի իր գործունեությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում դադարեցրել է, բայց դա չի նշանակում, չէ՞, որ իր քաղաքական, իր չի նշանակում, չէ՞, արդյոք, որ իր քաղաքական ըստեյության հայացքները փոխվել են։ Եվ նորից եմ հարցս կրկնում, սա ինչպես է անդրադառնալու ձեր կարծիքով, կամ դուք ինչ կանխարգելիչ աշխատանքներ եք իրականացնելու, որ դա չանդրադառնա հանձնաժողովի նախագահի պաշտոնի ժամանակ իր գործունեության ընթացքում, շնորհակալ եմ, որովհետև սա համակարգում է մի ոլորտ այս հանձնաժողովը, որը առնչվում է մի շարք ոլորտների, որոնց հետ կապված իդեպ բավականին հետաքրքիր դիտարկումներ ունի պարոն Մեսրոպյանը, որոնց կանդրադառնանք իր հետ հարց պատասխանի ժամանակ արդեն, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սասուն Միքայելյանի հետ ունեցած կապը կարծում եմ որևէ առնչություն չունի, մենք պարոն Մեսրոպյանի թեկնածությունը քննարկել ենք այս ոլորտում մասնագիտական փորձ գիտելիք ունեցող որպես անձ, և նաև առաջարկել ենք խմբակցությանը, խմբակցությունում նույնպես քննարկել են, այսինքն որևէ կապ չունի դրա հետ, և ես նորից պետք է վերադառնամ, հետևյալ ասեմ, իր ամբողջ գործունեության մեջ ընդամենը մի քանի ամիս աշխատել է մարզպետ, և ընդամենը երևի 1 տարի կամ 1 տարուց քիչ է, որ կուսակցական է, 23 թվականն է դարձել կուսակցական, այսինքն մնացած ամբողջ գործունեությունը, որ հետ գնանք, վերջերս օրեր առաջ, հաշվի առնելով, որ այս կարգավիճակի հետ անհամատեղելիություն կա, նկատի ունեմ, իմ պատկերացմամբ ճանաչող մարդիկ գիտեմ, որ երբեք ակտիվ քաղաքականությամբ չի զբաղվել, անընդհատ զբաղվել է մասնագիտական աշխատանքով,
ցավապես այնպիսի ընտանիքից է, որտեղ միշտ նաև հայրը երկար տարիներ այս ոլորտում, էներգետիկ ոլորտում աշխատել են, այնպես որ կարծում եմ, որևէ ազդեցություն չունի, շնորհակալություն։